հանգուցալուծելուն։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Դավիթ Համբարձումյանին եւ եւս մեկ անգամ ծափահարել նրա մարդ տեսակի համար։ Եվ վստահ եմ, շուտով կհաղթի արդարությունը, եւ մեր քաղբանտարկյալ ընկերը կհայտնվի ազատության մեջ։ Պարոն Համբարձումյան, իմ ընկեր, իմ եղբայր, քո թիմը ավելի կոփված, ավելի ամուր քո կողքին է, այսօր, վաղը եւ միշտ։ Ազատություն քաղբանտարկյալ Դավիթ Համբարձումյանին եւ մյուս բոլոր քաղբանտարկյալներին։ Շնորհակալություն եմ հայտնում եւս մեկ անգամ։ Առաջ, առաջ դեպի զարգացած Մասիս, հավատով դեպի արժանապատիվ եւ ապահով Հայաստանի Հանրապետություն։ Շնորհակալություն։